Սարի թաղի 20-րդ փողոցի մի քանի տներ հայտնվել են փլուզման եզրին ընդերքի հոսող ջրերի պատճառով։ Բնակիչներն ասում են, եթե տների հիմքից 3 մետր բահով փորես, հոսող ջուրը կերևա։ Վերանորոգումն անգամ չի փրկում, ասում են, օրեր անց ծեփամածիկը տան պատից այնքան է հեռանում, որ հսկայական խորոչներ են բացվում։ Առավոտից իրիկուն գալիս է այս ձևի լցվում է բոլորի տների տակ։ Ահա, ձերքս ամբողջությամբ այսպես բռունցքով մտնում է այստեղ, հանգիստ դուրս գալիս։ Թեև տանտիրուհին ասում է, որ չի բացառվում, որ այնտեղ կարիճներ լինեն։ Դիքնա։ Դիքնա։ Տնից մեկը տեննե քնում են իրիկվակում օրոշ-օրոշ, ես կոմենկոմ։ 81-ամյա Ռաֆիկ Չլուդյանի տունը միայն դրսից չէ նման վիճակում, դռներն առհասարակ չեն փակվում, գետ մեկ պատ չկա, որ առանձնացած չլինի, կարիճներն ու խավարասերներն էլ անարգել ելումուտ են անում այդ անցքերով։ Սպասիբո դի բանա, ուսը շարցեմ, որ բացեմ։ Տանտիկինն ասում է, մեկ աչքով են քնում, մեկ էլ տեսար պատից կամ առաստաղից մի հսկա կտոր գիշերը պոկվեց ու ընկավ գլխներին։ Սարի թաղի 20-րդ փողոցի 37 տան բնակիչ Վարդան Ավդալյանը զինվորական ծառայության ժամանակ հաշմանդամություն է ձեռք բերել։ Եղբոր ընտանիքի ու ծնողների հետ ապրել է հայրական տանը։ Հիմնանորոգել են, սյուներով ամրացրել, բայց ապարդյուն ներքևով հոսող ջուրն ամեն ինչ ավերում է։ Ես կալունան եմ ներքևից 3 մետրից լցնել եմ, հանել եմ տան տակ։ Այն կալունան եմ 3 մետրից լցրել, նայեք ինչ մեծ կալունա է։ Այստեղ ես հաստ փողովակները փորձմցրել եմ 3 մետր գետնի տակ 3 տեղից տանտակ ու պոր անելու համար։ Վարդանի ու իր եղբոր ընտանիքները վարձով են ապրում, որ անչափահաս երեխաները հանկարծ չվնասվեն տանը։ Տարեց հայրը դեռ չի լքում տունը, բայց 3 արձանագրված երկրաշարժից հետո պատերն այնքան են հեռացել իրարից, որ տեսախցիկն անգամ հեռվից է ֆիքսում դրանք։ Եղել է խնդիր, բայց շատ թեթև հեղափոխության այդ խառնաշփոթին չէինք ուզում։ Հելնեինք մեր հարցով, որտեղ հարյուրավոր մարդիկ գնում էին իրանց հարցով դիմում էին։ Ասացինք, թող մարդիկ մի հատ շունչ քաշեն, հասկանան ինչ է կատարվում նոր։ Այս հեղափոխությունից հետո է, որ ստեղից գնացել եմ, վարձով եմ ապրում։ Երկրորդ կարգի հաշմանդամ ես չեմ հասցնում, աշխատեմ, բարձ մուծեմ, ընտանիք պայմ։ Բնակիչները հնարավոր բոլոր դռները թակել են, պատասխանը մեկն է, ձեր տունն է, դուք էլ սարքեք։ Անհրաժեշտ փաստաթղթեր հավաքելու համար ժամանակ ու գումար է պետք, չունեն, անձրևները շուտով կսկսվեն։ Հարևան տանտիկինը 58-ամյա Եվա Մկրտչյանը պատմեց, առաստաղից պոկված մի կտոր ընկել է անչափահաս թոռան վրա, բայց քանի որ գումար չունեն, վարձով ապրել չեն կարող, դեռ այդ տանն են։ Մեր տունը սա է, ուրեմն փլվեց։ Ասենք այդ դիմացի սյունը մի անցած տարի վերաբան սարքես տղած, որ ասենք չքանդվեր, որտեղ ինքը լրի նենց ճակեր ուներ, որ դուրսը լրի վերևում էր, բայց օգուտ չտվեց, պատը քանդվեց։ Այդ տանը ապրում են մենակ 6 անչափահաս երեխեք։ Մի քանի փողոց ներքև է Լալա Բերնեցյանի հայրական տունն է, հայրը լքել է իրենց ու անհասցե գնացել։ Կիսատ թողնելով սեփականության փաստաթղթերի ամբողջականացման հարցը։ Խոնավությունից ննջարանի հատակը ջրով է պատվում, դրսի պարիսպը փլուզվում է, պատմեց, փորձել են սեփական ուժերով պատը կանգնեցնել, որ մյուս կողմում ավտոբուսի սպասող քաղաքացիների վրա չփլվի, բայց թաղապետարանից արգելել են, ասել են փաստաթղթերը կիսատ են, 400 000 դրամ կտուգանեն։ Բերնեցյանը խնդրում է աջակցեն, որ կարողանան գոնե ննջարանում ցամաք հատակ ունենալ։ Արդեն ահա սիրտս անգնում, որտեվ մանկահասակ երեխա կա տան մեջ, աշխատանք էլ չկա հիմա, որ ես իմ ուժերով, դա չէ, միչև հիմա ես ոչ մեկից ոչ մի ակնկալիք չեմ ունեցել, հասկանում եմ, որ 30 տարվա քանդված երկիրը 2 տարում չեն կառուցի։ Բնակիչներն ասում են, մենակ են մնացել իրենց խնդրի հետ։ Էրեբունի վարչական շրջանի ղեկավար Արման Աբրահամյանն ազատությանն ասաց, մենակ չեն թողնի, աշխատում են այդ ուղությամբ, ընդգծեց, Սարի թաղում այդպիսի 10-ից ավելի տուն կա, վարչական շրջանի ղեկավարը հայտնեց, որ անձրևը մարդկանց դրսում չի թողնի, կփորձեն մինչև այդ լուծում գտնել։ Ընդհանրապես մենակ չենք թողել, քաղաքապետի կողմից հանձնարարական արես ստեղծվել է աշխատանքային խումբ, որը ուսումնասիրել է խնդիրը։ Այս պահի դրությամբ աշխատանքային խումբը իր ուսումնասիրությունները համարեց, որ բավարար չի և ավելի խորքային ուսումնասիրության կարիք կա, և դիմել է կառավարության, որ կառավարությունը ստեղծի նոր աշխատանքային խումբ, իսկ տեղեկատվությամբ արդեն ստեղծվել է իսկ այդ խումբը, որ պետք է ուսումնասիրի խնդիրը։ Ցավոք սրտի օրորի տները շարտանում են, բնակիչների պահանջներ ամբողջովին տեղին է, ես լրիվ հասկանում եմ,
Դրա համար ես մի գործընթաց եմ առաջարկել բնակիչներին, որ իրենց տների վթարայնությունը բերեն մեզ փաստաթղթերը, սեփականության վկայականները, Երևանի քաղաքապետարանը դիմի կառավարություն մարդկանց փոխհատուցման կամ մնացած գործընթացը իրականացրի էլի։ Ցավոք սրտի ներքային ջրերի հոսքը, որ կառավարելի լիներ այդ խնդիրն էլ չէր լինի։ Սարի թաղում սողանքային երևույթների հետևանքների վերացման ուղղված միջոցառումների իրականացման, վթարային բնակելի տների բնակիչների բնակարանային խնդիրներն ու համապատասխան հաշվետվությունը ներկայացվել է արտակարգ իրավիճակների նախարարություն, փոխանցեցին քաղաքաշինության կոմիտեից։